Լոռու մարզի Գյուլակարա գյուղում գտնվող Սոճու դենդրոայգին կամ Ստեփանավանի դենդրոպարկը Լոռու մարզ այցելող տուրիստների, տեղի բնակիչների եւ այլ այցելուների համար ոչ միայն հանգստյան գոտի, այլեւ առողջության համար խիստ արժեքավոր մի վայր։ Այգու շուրջ 2500 բուսատեսակները ծառայում են որպես թթվածնի հզոր աղբյուր։ Ամեն տարի տարվա հենց այս ամիսներին այգու այցելուներն են դառնում սիրտանոթային, զարկերակային ճնշման, ալերգիկ եւ այլ խնդիրներով մարդիկ։ Այգու թթվածնային գեր, մաքուր օդն ու հատուկ բուժիչ բուսատեսակ ակները վերականգնող ու բժշկող ազդեցություն են թողնում։ Շատ հաճելի է, շատ լավ է։ Շատ երեխայի համար շատ օգտակար է։ Զրագալի բնությունը, օդը, ջուրը, ամեն ինչը։ Երկրորդ տարին է, ճիշտն ասած, որ գալիս ենք։ Փոշոտման համար շատ առողջ արար է, գեղեցիկ նաև։ Տեղի բնակիչները, որոնց մի մասը այգու տարածքում զբաղվում են մանրածախ առևտրով, շեշտում են, որ այգու այցելուների թիվը սկսել է նվազել, իսկ պատճառներից առաջնայինը անբարեկարգ ու քանդված ճանապարհն է։ Ըստ տեղաբնակների, այցելուներից ոմանք անգամ հետ են դառնում ու կիսատ թողնում ճանապարհը մեքենաները չվնասելու համար։ Որոշներն էլ մեկ անգամ այցելելով այլևս չեն վերադառնում հաջորդ տարի։ Պատճառը կրկին ճանապարհներն են։ Իսկ եթե ճանապարհը լավն էլի շատ կգած բոշա շրջիկներ։ Ես ուղակի կուզեի, որ մի քիչ հետևեին, որտեվ ափսոս է, կոչնչանա տարիներ հետո։ Ստեփանավանի դենդրոպարկի շոջակայքն էլ իր հերթին բուժիչ ու առողջարար դեր է տանում տեղացիների վաճառած մեղրի ու մուրաբաների շնորհիվ։ Հանրահայտ եղևնու կոնի մուրաբան ու մեղրը առողջարար են հազի մրսածության համար, վաճառվում է նաև այգու ծառայի փոշոտման ծաղիկը, որը տուրիստները գնում են այգուց մի մասնիկ իրենց հետ տանելու համար։ Հիմնականում սա շիշկի մեղրն է, հազի համար է, ունենք շիշկայի մուրաբա, թոքերին աոքուտ, շնչառական օղիներին աոքուտ, օգտակար բան է հիմնականում, թենց։ Ծաղիկը։ Ծաղիկը փոշոտման ծաղիկն է, այն մարդով ընթացքում չի կարողանում գա շնչի, սենց վաճառը մենք, մենք հավաքում ենք, վաճառում ենք, տանը մեն թեյ ձևով, թուրմի ձևով օգտագործում են, էլի շատ օգտակար բան է թոքերի համար հիմնականում։ Սոճու դենդրոայգին թեև պահպանվում, խնամվում ու մշակվում է պարբերաբար, սակայն մարզի իշխանությունների հետևողականությունը չէր խանգարի ճանապարհը փոքրինչ բարեկարգելու ուղղությամբ որոշակի աշխատանքներ տանելու համար։ Շուշանա Գրիգորյան, Էդվարդ Արզումանյան, Վանաձոր հեռուստաընկերություն, Լուրեր։